Սիմոնյանների տունն է Արցախի Մարտունու շրջանի Վազգենաշեն գյուղում։ Սիմոնյանները 20 տարի առաջ Շիրակի մարզից Արցախ են տեղափոխվել Վազգենաշենը վերաբնակեցնելու։ Տուն, տնտեսություն, կար, գյուղ արդեն նորմալ ամեն ինչ նորմալ էր գնում, ապրում էինք։ Ամուսինները 3 որդի էին մեծացնում, Յուրան և Լյովան զույգ եղբայրներ են։ Տուն, տեղ, ապրուստ, աշխատանք, ամեն ինչ ունեին, տղաներն աշխատում էին, Յուրան վարսավիր էր։ Պատերազմը սկսվեց, 3 որդիները տարբեր ուղղություններով կռիվ գնացին։ 3 որդի դուք միաժամանակ պատերազմ եք ճանապարհել։ Այո, երեքն էլ զանգում էին, երեքից էլ տեղյակ էի, ամեն օր զանգում էին, բայց Յուրաս քիչ էր, մի քիչ զանգ տալիս, ասում էր, չեմ կարող զանգ տալ, որովհետև հեռախոսները թույլ չեն տալիս, անթադ միացրած լինի, մենք հասկանում էինք, որտեվ այնտեղ եմ եղել, տեսել եմ այդ բոլորը։ Սկզբում 2 եղբայրները, Լյովան և Գոռն են կռիվ գնացել, ծնողները հետո են իմացել, որ Յուրան էլ է միացել նրանց։ Փոքրին էս էի ուղարկել, փոքրը, որ հավաքը սկսվեց, արդեն այդ խուճապը բան, փոքրը քաղաքում էր եկավ, ասի անհապաղ շուտ գնա, ոչ մի խոսքով էստեղ է հավաքվում, բան գնա, դու գիտե, երկուսինը գիտեի, բայց Յուրան չգիտեի, դա մի քանի օր անցավ, մի քանի օրվա ընթացքում հանկարծ զանգեց, բան ասի լարցնում եմ, որտեղ ես, ինչ ես անում Յուրա, ես էլ եմ, հեն եմ Հադրութում, վերջ, ինչի համար է, բա, գնացել են աղբերներս, գնացել են, ես էլ եմ ուզում գնամ, կամաբոր գրվել եմ, գնացել եմ։ Ամբողջ Արցախն էր պատերազմական գոտի, ու հենց պատերազմի ժամանակ Մարտունիում լինելով ծնողները սեփական աչքերով են տեսել, որ այս պատերազմը չլսված ու չտեսնված է։ Կարող է եւ իրանք գիտեին, որ նահանջում էին, մենք էլ գիտենք, որ ճիշտ ասեմ, մենք էլ գիտենք, որ նահանջում են, բայց անընդհատ նա ասում էր, որ մերն է լինելու հաղթանակը մենք հաղթելու ենք։ Տղաներն իրենց հողն ու տունն էին պաշտպանում, հարազատ դարձած Վազգենաշենն էին պաշտպանում, որ ճիշտ է, իրենց ծննդավայրը չէր, բայց արդեն հաստատվել էին այնտեղ, ապրում էին ու երջանիկ էին։ Նոյեմբերի 1-ին Յուրան վիրավորվում է։ Շտապուկցության մեքենան եկել է, բոլորին հերթով հավաքել է, բայց Աթսեի հարվածից նորից հարվածել են շտապուկցության մեքենային եւ այդտեղ արդեն բոլորը զոհվել են, միայն 3 հոգի են ողջ մնացել։ Եվ հենց այդ ողջերից էլ մենք իմացանք, որ մեր տղան ողջ չի։ Եվ սկսեցինք փնտրել, ԴՆԹ-ը հանձնեցինք, միայն դեկտեմբերի 1-ին իմացանք, որ մահացել են։ Յուրան Երաբլուրում է հանգչում։ Նրա ընտանիքը Երևան է տեղափոխվել, որովհետև Վազգենաշենը հանձնվել է Թշնամու վերահսկողությանը։ Թուրքը մտել է ձեր գյուղ։ Այսինքն մարդական գործողություններ չէ, մարդական գործողություններ չի եղել։ Ուղղակի տարածքային ամբողջականության հանձնում է ամսի 9-ի պայմանագիրը, ինչ է դարա մեջ, մտնում էր, որ այդ տարածքները պետք է հանձնվեր Թշնամու։ Սիմոնյաններն իրենց յուրավորդուն կորցրեցին պատերազմում, իրենց տուն ու տեղը 20 տարվա առաջ դրածը, անցյալն ու ներկան կորցրեցին։ Երևանում նրանց մնացել է մի վարձով տուն, Յուրայի գերեզմանը և դժոխային անցած 1 տարին, Յուրայի մահից ի վեր։ Երաբլուրի դաժան իրականության մեջ հոր ողբը ամենաողբերգականն է։ Նաիրապայտյան, Գևորգ Դարփինյան, լրաբեր։